Պարոն վարչապետ, հարցս վերաբերում է ամուսարին։ Ինչու եք պատասխանատվություն ստանձնում նախորդ հանցավոր ռեժիմի կողմից տրված լիցենզիայի համար, առանց դրա օրինականությունը քննության առնելու, և արդյոք չեք կարծում, որ այդպիսով դեմ եք գնում հեղափոխությամբ այդ նույն հանցավոր ռեժիմի սպասարկող տնտեսական կառուցակարգերը վերացնելու ձեր իսկ տված խոստումը, և արդյոք տեղյակ եք, որ երկու տարի է արդեն վարչական դատարանում վիճարկվում է լիցենզիան տրված ուրեմն լիցենզիան և դրա օրինականությունը։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Պարոն Բաբաջանյան, ձեր արտաբերած ավելի շատ պնդման էր նման, քան թե հարցի։ Ես եթե թույլ կտաք, նույն տրամաբանությամբ վերադարձնեմ մի հատված ձեր հարցից, ինչու եք, օրինակ, դուք կիսում նախորդ հանցավոր ռեժիմի քաղաքական պատասխանատվությունը համաձայնելով նրա ընդունած կասկածելի հանրաքվեով սահմանադրությամբ և ընտրական օրենսգրքով ձևավորված ազգային ժողովում լինել պատգամավոր։ Հասկանում եք, հիմա ձեր ասածին ի պատասխան ասեմ, որ իրականությունը այնպես ինչ ինչպես դուք նշում եք, որովհետև եթե դուք ուշադիր եք եղել ին վերջին ուղի եթերում քաղաքացիներին դիմելու նպատակով ունեցած ելույթին, այնտեղ հստակ նշված է, որ ամուսարի հանքի հետ կապված կան հարցեր, որոնց պատասխանը պետք է ստանանք բնապահպանական տեսչության կողմից իրականացվող ստուգումների արդյունքում։ Եվ իմ դիրքորոշումը, ինչպես ամուսարի, այնպես էլ մնացած բոլոր հարցերում, հետևյալն է, որ դիրքորոշումը պետք է լինի իրավական, սա շատ կարևոր է, որովհետև մենք խոսում ենք իրավական պետության մասին, և եթե որոշ դեպքերում հարցին կա էմոցիոնալ մոտեցում, հարցին կա բնապահպանական մոտեցում, հարցին կա տնտեսական մոտեցում, ես կարծում եմ, որ այդ բոլոր մոտեցումների հանգուցալուծումը պետք է լինի իրավական մոտեցումը, և ընդհանուր առմամբ իմ դիրքորոշումը այն է, որ ցանկացած դեպքում մենք պետք է հետամուտ լինենք ճշմարտությանը և առաջնորդվենք ճշմարտությամբ, առանց կանխավարկածի, թե ինչպիսին պիտի լինի ճշմարտությունը։ Ես կարծում եմ, որ չկա որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում, որ կարող է մեզ մեղադրել, որ մեր կառավարությունը, ինչպես ամուսարի, այնպես էլ որևէ հարցում, մինչև վերջ հետամուտ չէ և հետամուտ չի լինելու ճշմարտությանը։ Ինձ համար ճշմարտությունը Հայաստանի պետական և ազգային շահը եղել է առաջնահերթություն, շարունակում է և շարունակելու է։ Եվ ես համարում եմ, որ Հայաստանի վարչապետի կարգավիճակից բխող միակ դիրքորոշումը, որը կարող է լինել արդարացված և լեգիտիմ, հենց սա է։ Եթե մենք ապորինի ձևով փակենք հանքը, վաղը ապորինի ձևով կփակենք լրատվամիջոցը, մյուս օրը ապորինի ձևով կփակենք արտադրամասը, և այդպես ճաշակով էլ չեմ ասում, որ փակելուց հետո կվերցնենք մեզ։ Իհարկե մենք չենք պատրաստվում այդ ճանապարհներով գնալ։ Շնորհակալություն։ Արձագանք, պարոն Բաբաջանյան։ Պարոն վարչապետ, ես ձեր հարցին ուրիշ հարցով այդ դեպքում հակադարձեմ, կապված իրավաքաղաքական գնահատական տալու նախկին հանցավոր ռեժիմին, այն կոչերը, որոնք որ այս շրջանում արվում են, պատրաստվում եք արդյոք իրավաքաղաքական գնահատական տալ այդ 20 տարիներին առնվազն, և դրա շրջանակներում գուցե նույնիսկ դիտարկել, ինչու չէ, նույն լիցենզիայի խնդիրը, որտեղ դա անպայման կունենա հետևանք, և դրանով կլուծվի ճշմարտության հասնելու այն նպատակադրումը, որի մասին դուք հիմա խոսեցիք։ Գիտեք ինչ, նույնիսկ դիտարկել, ինչու չէ, նույն լիցենզիայի խնդիրը, որտեղ դա անպայման կունենա հետևանք, և դրանով կլուծվի ճշմարտության հասնելու այն նպատակադրումը, որի մասին դուք հիմա խոսեցիք։ Գիտեք ինչ, ես էլի իմ հարցը, իմ պատասխանը նույնն է, դիրքորոշումը պետք է լինի իրավական, որովհետև
ձեր նշած ռեժիմի պայմաններում Հայաստանում շատ իրադարձություններ են տեղի ունեցել։ Նշանակում է ամեն ինչ, ինչ որ տեղի է ունեցել նախկին իշխանության պայմաններում, մենք պետք է այդ ամեն ինչը արմատախիլ անենք։ Ես նկատի ունեմ, ասենք օրինակ նախկին իշխանության պայմաններում ինչ իրադարձություններ կարող են տեղի ունեցած լինել։ Ասենք օրինակ բաժանվել են կենսաթոշակներ։ Հիմա մենք պետք է գնանք կենսաթոշակառուների ձեռից հավաքենք այդ թոշակները։ Կամ ընդհուպ եղել են տարբեր իրողություններ են արձանագրվել։ Խոսքը նրա մասին է, որ պետք է լինի դիրքորոշումը իրավական։ Հիմա մենք գնահատական տալիս ենք նախորդ իշխանությանը, թե չենք տալիս։ Տասնյակ քրեական գործեր են հարուցված, որոնցով տասնյակ մարդիկ ներգրաված են որպես մեղադրյալ։ Եթե քրեական գործեր կան, ինչքանով ես տեղյակ եմ, դեռ տասնյակ մարդիկ պիտի ներգրավեն որպես մեղադրյալ։ Բայց գնահատականը պոզով պոչով է լինում։ Այս պահի դրությամբ նաև գործընթացը ընթանում, իհարկե ոչ այն արագությամբ, ինչպես ես կուզեի, կամ գուցե դուք էլ այդ արագությամբ չեք կուզի, եւ պետական Հայաստանի Հանրապետությանը հասված վնասը քայլ առ քայլ, փուլ առ փուլ վերականգնվում է, եւ ես շարունակում եմ պնդել, որ կոպեկ առ կոպեկ պետք է վերականգնվի, բայց դա պետք է լինի իրավական գործընթաց, եթե մենք չենք ուզում հրճակել, որ Հայաստանի Հանրապետությունը այնքան էլ պետություն չի։ Ես թույլ չեմ տա որևէ մեկին հրճակել, որ Հայաստանի Հանրապետությունը պետություն չի։ Հայաստանի Հանրապետությունը պետություն է, Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան, ժողովրդավարական, իրավական, սոցիալական պետություն է, սրանից բխող բոլոր հետևանքներով, և թող բոլորը սա իրենց ականջներին օղ անեն։